Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Իրավունք TV-ով հեռարձակվող Ազատ Խոսք հեղինակային հաղորդաշարի հեղինակ, News Media էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր ղեկավար, Հայ Մամուլում Իրուրույն հետագիծը թողած ճանաչված լրագրող Գայանե Զարգարյանին։ Բարև ձեզ, Տիկին Զարգարյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Զարգարյան, հայտնի է, որ Արցախյան պատերազմի ընթացքում, հա, բոլոր լրագրողներս, լրատվամիջոցներ, այդ թվում ձեր լրատվամիջոցը եւ դուք անհատապես աշխատել եք արտակարգ ռեժիմով, փորձելով ցույց տալ պատերազմը բոլոր հնարավոր կողմերով։ Քանի որ վստահ էինք, որ հաղթանակը ի վերջո մերն է լինելով, գործող իշխանություններն էին այդ ամենը մեզ ներշնչում, բայց փաստորեն պատերազմի 44-րդ օրը բոլորիս համար անսպասելիորեն ստորագրվեց հայտի համաձայնագիրը, որով որ ունեցանք տարածքների կորուստներ, ունեցանք 5000-ից ավել զոհեր, անհայտ կորածներ, գերիներ, որոնց մասին մինչ օրս պաշտոնական տվյալներ չկան, թե որքան անհայտ կորածներ եւ որքան գերիներ ունենք այսօր Ադրբեջանում։ Դուք ինչպես պատերազմի ընթացքում, այնպես էլ հետ պատերազմյան շրջանում ես ուշադիր հետևում եմ, ակտիվ գրառումն եք իրականացնում թե ընդդիմության եւ թե դիմության գործողությունների հետ կապված։ Որպես լրագրող ընտրում եմ ձեր դիտարկումները, կիսվեք մեր հեռուստադիտողի հետ, ինչ ունեցանք այն, ինչ ունենք այսօր եւ ըստ էության, որոնք են այն առաջնահերթ խնդիրները, որոնք ծառացած են այսօր մեր երկրի առաջ։ Սիրելի Իլոնա, ինչ կանրադառնամ ձեր հարցերին, բոլորին կփորձեմ պատասխանել ձեր առաջ քաշած հարցերին, բայց մինչ այդ ուզում եմ խոնարհվել մեր հերոս տղաների, մեր նահատակված տղաների, ծնողների առաջ, խոնարհվում եմ բոլոր ծնողների առաջ, համբուրում եմ բոլոր ծնողների ձեռքերը եւ ներողություն եմ խնդրում բոլորիցդ։ Չգիտեմ, գուցե նաև մենք էլ ենք սխալներ թույլ տվել այս ամենի համար, ես եւ եթե թույլ տաք, այսօր մի փոքր ֆորմատից ձեր թույլ տվությամբ դուրս գամ եւ նաեւ որպես մայր, որպես քաղաքացի կուզենայի իմ տեսակետը հայտնել։ Ես ինչ խոսքեր որ ասեմ այսօր մեր ծնողներին, միևնույնը չեմ կարող նրանց փոփել, բայց ներերություն պարտավոր եմ խնդրել, ես այդպես եմ մտածում եւ ես մի անշանակ ուզում եմ նաեւ շեշտել, որ մեր բոլոր ծնողները հերոսներ են, որովհետեւ եթե ծնողները հերոսներ չլինեին, մենք չէինք ունենա այդպիսի պատրիոտ, այդպիսի նվիրյալ տղաներ, ովքեր իրենց մարմինը կենթանի վահան դարձրած, փաստորեն կարողացան անել հնարավորն ու անհնարը, որպեսզի մենք այսօր այս պահին հենց հիմա կարողանանք ձեր տաղավարում զրուցել։ Տիկին Զարգարյան, դուք ձեր գրառումներում եւս մշտապես այդ ներողության խոսքը հնչեցնում եք, սակայն ցավալիորեն այն մարդիկ, այն պատասխանատուները, ովքեր որ իրապես պետք է ներողություն խնդրեն եւ խոնարհվեն հայ մայրերի, հայ զինվորների առաջ, շարունակում են արդարանալ ինչ-ինչ արդարացումներ իհայտ բերելով։ Գիտեք, ի սկզբանե Նիկոլ Փաշինյանը, երբ որ եկավ իշխանության, մի կարճ ժամանակ հետո ես առիթ ունեցել ենք զրուցելու, նաև ձեզ հետ ենք ունեցել առիթ, եթե հիշում եք, ես ասել եմ, որ միշտ Նիկոլ Փաշինյանը փորձել է բոլոր մեղքերը բարդել բոլոր կառույցների, բոլոր գերատեսչությունների, գերատեսչության ղեկավարների վրա, չնայած ես կադրային քաղաքականությանը կանրադառնամ, Նիկոլ Փաշինյանն իրականում թիմ չի ունեցել, կադրային քաղաքականությունը ստացվում է, որ շատ վատ է տարել, ճկուն չի եղել նա կադրային քաղաքականությունը վարելու հարցում, նույնպես ստացվել է այնպես, որ նա փաստորեն մեղքը բարդել է բոլորի վրա, բացի իրենից, չնայած իրենց եւ հիմա էլ փաստորեն ինչ է ստացվում, բոլորը մեղավոր են, բոլորը պատասխանատու են, բացի Նիկոլ Փաշինյանից։ Ճիշտն ասած, հիմա Նիկոլ Փաշինյանն էլ առանձնապես նայել նախանձելի վիճակում չի գտնվում, ամեն դեպքում ես չեմ կասկածում, բոլորն էլ հայ են եւ չեն կարող ուղղակի նրանք այս մթնոլորտում, երբ որ Երաբլուրում տնքում է արյունը, երբ որ Արցախում արյունը դերթաց է, ես չեմ կարծում, որ որևէ հայ կարող է իր գլուխը բարձին դնել եւ հանգիստ քնել, այդ թվում նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ ես անկեղծորեն, երբ որ հեռուստատեսությունից մենք անթադ լսում էինք հայտարարություններ, երբ որ ավետում էին հաղթանակների մասին, ես չեմ կասկածում, որ մեր բանակը
Այո, մեր բանակի մարտունակության վրա երբեք չեմ կասկածել, երբեք չեմ կասկածել, որ այսօր մենք ունենք Մոնտեներ, մեր հերոսների, մեր զինվորների շարքերում ունենք Լեոնիդ Ազգանձյաններ, ունենք Վազգեն Սարգսյաններ, ես չեմ կասկածել, որ մենք ունեցել ենք այդ հերոսներին, ցույց տվեց պատմությունը հիմա էլ, որ այո, Մոնտեն ուներ իր ժառանգները այս պատերազմում եւ ապրիլյան պատերազմում Մոնտեի ժառանգները փաստորեն ապրում են և փաստորեն նրան շնորհիվ է, որ կրկնում եմ, մենք այսօր մեր ոտքերի վրա ենք դեռ։ Բայց ինչ ստացվեց, որ ներքին անհամերաշխությունը այս պատերազմում տեղափոխվեց ռազմիդաշտ։ Եթե մենք համադրում ենք այն հայտարարությունները, որոնք որ հնչել են գեներալիտետի շուրթերից, որոնք որ հնչել են տարբեր փորձագետների, քաղաքական ուժերի, թիմերի ներկայացուցիչների շուրթերից, մենք տեսնում ենք, որ այդ անհամերաշխությունը դոմինանտ է եղել նաև ռազմիդաշտում։ Ես ռազմական փորձագետ չեմ եւ բնականաբար չեմ կարող, հա, որոշ վերլուծությունները այսպես զուտ այդ պրիզմայով անցկացնել, բայց կփորձեմ փաստերը համադրելով ներկայացնել այն տպավորությունները, որը ես ստացել եմ այդ հայտարարությունները համադրելով։ Այսինքն ինչ է տեղի ունեցել, տեղի է ունեցել գեներալիտետի կազմակերպում, եթե հենվում ենք այն հայտարարությունների վրա, վստահ եմ, որ դուք էլ տեղյակ եք, դուք ինքներդ առաջին իսկ օրերից առաջնագծում էիք, Արցախում էիք, ի տարբերություն շատ այլ պաշտոնյաների եւ շատ-շատերի, ովքեր բունկերներում եւ լավագույն էլիտար հյուրանոցներում էին տեղավորված, դուք ինքներդ առաջնագծում վտանգելով ձեր կյանքը աշխատում եք արտակարգ ռեժիմով։ Այ մենք ինչ տեսանք, փաստորեն կազմակերպվեց գեներալիտետը, հերացրեցին այն բոլոր վաստակաշատ, ճանապարհ մարտական ուղի անցած գեներալներին, ովքեր Արցախի ամեն մի ծառի եւ թույտեղը գիտեին։ Իսկ ինչ էր ստացվում, Արցախի քարտեզների հետ փաստորեն մոտիկից գնացել էին ծանոթանալու, փաստորեն արցախյան այս դաժան գոյամարտում գնացել էին ծանոթանալու երևի նոր հավանաբար քարտեզներին ուսումնասիրում, Տիգրան Ավինյանը, բունկերում հանգրվանած վարչապետի տիկին Աննա Հակոբյանը, այսինքն ինչ էր ստացվում։ Դե պարոն Փաշինյանը ասաց, որ Աննա Հակոբյանը ընդհանրապես գնացել էր բարոյական աջակցություն ցուցաբերելու։ Հարգելի Իլոնա, ես կարծում եմ, որ մենք պատմության մեր էջերը երբ որ թերթում ենք եւ երբ որ մենք ես նախկինների մասին անպայման առադարնալու եմ, նախկինների աչքի լույսը չեն ամենևին։ Նախկին իշխանության օրոք որևէ առաջի դեմքի տիկին Բելա Քոչարյանը, երջանկահիշատակ Ռիտա Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանի կինը, տիկին Լյուդմիլան, որևէ մեկը չի հայտնվել բունկերում բարոյահոգեբանական աջակցություն ցույց տալու եւ հաղթանակներ կերտելու։ Որևէ մի պատերազմի օրոք չի ծնվել, ասենք, սպարապետ Աննա Հակոբյան։ Այսինքն ի՞նչ էին անելու բունկերում, ո՞ւմ էին բարոյահոգեբանական աջակցություն ցույց տալու։ Աննա Հակոբյանը, եթե ի վիճակի էր, ես ամենևին Աննա Հակոբյանին վիրավորելու միտում չունեմ, բայց եթե նա ի վիճակի էր բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերելու, Աննա Հակոբյանը ճիշտ կաներ, եթե բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերեր առաջին Նիկոլ Փաշինյանին, ով հավանաբար իր ներքին հուզմունքներից, ներքին տագնապներից, երկրում տիրող այդ քաոսային իրավիճակից, եթե հիշում եք, զանգահարում էր, զինվորին գժվացնում էր, հա, կներեք իմ այս ռեպլիկի համար, բայց ստիպված եմ այսպես բնորոշելու, այսինքն զինվորին գժվացնում էր, թե զինվորը տվյալ պահին որտեղ է գտնվում, որ զորամասում է գտնվում, ինչ զինատեսակով է կռվում, այսինքն այդ վերջի օրով պետք է ճշտեին իմանային, թե ընդհանրապես ինչ է նշանակում հայ զինվոր, պետություն, սահման, պատերազմ, վերջի պահին արդեն տենց լավ չէր, ասենք, կարելի էր բայրակթարներին միանգամից տեղ որոշել, տեղանքը ավելի մանրամասն մատնանշել, որպեսզի հանկարծ Ադրբեջանի կամ Թուրքիայի շեշտակի հարվածները, ասենք, անվրեպ կարողանային տեղ հասնել։ Թող այդ բարոյահոգեբանական աջակցությունը Աննա Հակոբյանը ցուցաբերեր Նիկոլ Փաշինյանին, մենք հենց այդ օրերին ունենք զոհեր, թող ցուցաբերեր զոհված մեր զինվորների ծնողներին, թող բարոյահոգեբանական աջակցություն ցուցաբերեին մեր արդեն հաշմանդամ տղաներին, որոնց ռազմիդաշտից տեղափոխում էին Գորիս, Սիսիան, չգիտեմ, Երևան, տարբեր հիվանդանոցներում, արդեն պատկերը հասկանալի էր, թե մենք որքան ողբալի եւ աղետալի փաստորեն իրավիճակի առաջ են կանգնած։ Բարոյահոգեբանական աջակցությունը ճիշտ կաներ, որպեսի վարչապետի ամենայն հայոց տիկինը կարողանար ցուցաբերել, կոնկրետ ասում եմ, առաջինը հայ զինվորին, առաջինը զինվորի ծնողներին, ընտանիքներին։ Օրինակ հետաքրքիր է, երբ որ Աննա Հակոբյանը մտել էր այդ բունկեր ասպածը, նա դոպուսկ ստորագրել էր, որ բունկերից դուրս գալուց հետո
ընդհանրապես ինչքան կարող է հետո խոսել, ինչ ռազմական նա գաղտնիքների կարող է տիրապետել, ինչ քարտեզներ էր ուսումնասիրում, պատրոն Դավիթի հետ ինչ էին նրանք քննարկում, ստորագրել է այդ դոպուսկը, թե որքան է հետո խոսելու կամ որքան ինֆորմացիա է տիրապետելու նույն Աննա Հակոբյանը։ Չէ, ես նրան որևէ բանում չեմ մեղադրում, բայց ես հարցնում եմ, մեր երկրում մենք պետություն ենք, թե դուքյանապետություն ենք, մեր երկրում ուժային համակարգ կա, թե չկա, մեր երկրում ազգային անվտանգության ծառայություն կա, թե չկա, իսկ իրավապահ կառույցները օրինակ փորձեցին ճշտել, ինչով էր զբաղված Աննա Հակոբյանը բունկերում, մի կին Աննա Հակոբյանն է, մի կին դուք եք, ես եմ, մյուս կանայք են, այսինքն ընդամենը նա մի մարդու կին է, ով փաստորեն բախտի բերմամբ թե պատահմամբ ստանձնել է վարչապետի աթոռը։ Դե իրավապահ կառույցները, Տիկին Զարգարյան, կարծում եմ իգիտություն են ընդունել պարոն Փաշինյանի հայտարարությունը, որ Տիկին Հակոբյանը իր ցանկությամբ գործուղվել է բունկեր բարոյական աջակցություն ցուցաբերելու։ Ես արդեն ասացի, որ Տիկին Հակոբյանը ճիշտ կաներ, որպեսզի նա իր իսկ ցանկությամբ, Նիկոլ Փաշինյանի ցանկությամբ, լավ, այսպես խմբագրեմ, հա, եթե Թյուրեն բռնում է այդ տեղեղել Փաշինյանի ասած, նա իր կնոջը պետք է, եթե շատ էին ուզում այսպես նրանք մարդասիրություն ցուցաբերել, հայրենասիրություն ցուցաբերել, եթե այդտեղ էլ սելֆիներ անելու, PR-վելու, չգիտեմ, ցուցադրելու ինչ-որ տեղ էր պետք, արենա էր պետք իրենց, ես արդեն տեղը ասացի, կոնկրետ նրանք կարող էին այդ աջակցությունը ցուցաբերել հայ զինվորին, հայ ընտանիքներին, ովքեր մինչ այսօր սկում են, ողբում են, լաց ու կոծի մեջ են, որդեգորյուս մայրը փնտրում է իր զավակին, ինչ բունկեր, ինչ բարոյական աջակցություն, գոնե սուքը կարողացեք հարգել, գոնե այդ վիշտը կարողացեք զսպվածություն ցուցաբերեք, զուսպ ձեզ պահեք, մի փոքր հարգեք հա այս վիշտը, դուք եթե չեք կարողանում ճիշտ հարգել, թույլ տվեք ազգը կարողանա իր սուքը սկալ, մենք բոլորս սկավոր ենք, աջակցություն բարը, ես այս այդ Նիկոլ Փաշինյանի նորարարություններից մեկն ա դա հավանաբար, դա Նիկոլ Փաշինյանի կներեք, ես նորից եմ օգտագործելու այլ լեքսիկոն, Նիկոլ Փաշինյանի դա հերթական կրուտիտի ձևն էր, իմ համար դա ունի կոնկրետ այդ նշանակությունը, իսկ Աննա Հակոբյանի ախրանիկը, ինձ կասեք, ինչ իրավունք ուներ թույլ չտալու գնդապետին ներս մտնելու բունկեր, կառավարման կենտրոն, գուցե այդ գնդապետը վարկյանների, րոպեների ընթացքում այնպիսի ինֆորմացիա, այնպիսի տեղեկատվություն, այնպիսի կարևոր նշանակության, ինչ որ մի փաստաթուղթ պետք է փոխանցել, ինչ որ մի ինֆորմացիա պետք է փոխանցել, ով է Աննա Հակոբյանի ախրանիկ կոչվածը, որ նա թույլ չի տվել, որ գնդապետը մուտք գործի բունկեր, դավաճան էր այդ գնդապետը։ Դե Տիկին Հակոբյանը բացի բարոյական աջակցություն ցուցաբերելուց նաև ջոկատ էր կազմել Էռատո հայտնի անունով։ Գիտեք, այդ մասին արդեն արադարձել եմ, ես այդ օրերին էլ ասել էի, որ հրապարակման հանդես են եկել։ Ստեյչան այդ կերպել է փորձել իր աջակցությունը ցուցաբերել հայոց բանակին։ Ես կարծում եմ, որ հայոց բանակին աջակցություն ցուցաբերելու շատ տեղեր, մի քանիսն արդեն ասեցի, բարոյական աջակցություն ցուցաբերելու տեղը իր ամուսնու կողքին էր, կրկնում եմ, հայ զինվորի կողքին էր, սիրելի Իլոնա, իսկ ինչ վերաբերվում է Էռատո ջոկատին, ես խնդրում եմ, թող որևէ մեկը պատասխանի, Էռատո ջոկատին պատրաստելու համար մենք ռեսուրսներ ենք չէ վատնել, փաստորեն պատրաստել են այդ ջոկատին, պատրաստել են, թե մարտի դաշտում ինչպես պետք է կարողանան, ասենք, վնասազերծել թշնամուն, ինչպես պետք է կարողանան պաշտպանվել, ինչպես պետք է կարողանան կռվել, ու մի հարցել ունեմ, Էռատո ջոկատին որտեղից էին այդ նորագույն այդ սաղավարտները, զրահաբաճկոնները, այսպես շատ ակնհայտ էր, որ դրանք բոլորովին նոր, թարմ, բոլորովին նոր զրահաբաճկոններով Էռատոն ահա մեկնել էր սահմանագից, իսկ Էռատո ջոկատը քանի սանտիմետր հող կարողացավ ազատագրել վերադառնալ, քանի սանտիմետր հող է կարողացել, հիմա հարց եմ տալի, լավ է կարել ուղարկել եք, ուզում էիք ասել, որ հայ կինը ևս կարող է ամուսնու կողքին զենքը վերցնել, կռվել, այդ ամեն ինչը առաջի հայացքին շատ հիանալի է, բայց ինչքանով էր էֆեկտիվ, սպասում էին մարտական առաջադրանքի, դրա մասին։ Ո՞ւ մարտական առաջադրանքին էին սպասում։ Մեկը լիներ պաշտպանության նախարարին պատրաստեր մարտի։ Դուք այնքան պատրաստված էիք, այնքան
կարողացել էիք արդեն դիմակայել, որ մի հատ էլ այդ ժամանակը, այդ ոսկի ժամանակը, հա, որ մենք ընդհանրապես ռոպեների, վարկյանների, ամեն ռոպեն եւ ամեն վարկյանը կոնկրետ կարող էր իրավիճակ փոխել, այնքան ժամանակ ունեինք, մի հատ էլ Էրատո ջոկատ էինք պատրաստում, որ Էրատո ջոկատի սպարապետ Աննա Հակոբյանը գնալու էր երևի ասենք Ստամբուլ արյան, ով դարձներ Հետգար, ինչին էին սպասում? Թե Նիկոլ Փաշինյանին ասել էր, որ մնանք բունկերում, Էրատո ջոկատով ասենք մագլցենք սարերը, Շուշի բերդը անարիք ենք պահելու, վերջում էլ մտնելու ենք Կասպի ծով, նավթ ենք անելու, որ բոլբոլ իկրա ուտեն, կարող է տենց բաները ասել Նիկոլ Փաշինյանին, Աննա Հակոբյանը, եւ կրկնում եմ, որտեղ են եղել ուժային կառույցները, որտեղ են գտնվել իրավապահները, եւ ինչու չեն իրավապահները կոնկրետ հետաքննություն սկսում, թե ինչով է զբաղված եղել Նիկոլ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը բունկերում, կրկնում եմ, իրավապահներն այստեղ թերացել են, երբ որ իրանց մեկը մի թեթու խոսք է ասում, փորձում են իրենց ամբողջ այդ իրավական ռեսուրսները, դե մենք էլ գիտեք սարսափելի վախենում ենք այդ ամեն ինչից, դուք նենց արեք, որ այդ ինստիտուտներին քաղաքացին, հետո նոր լրագրողը, որ հարգենք, դուք աշխատեք նենց որոշումներ կայացնեք, աշխատեք դուք օրինակ դառնաք, դուք ոչ թե հիմա ձեր ախրանիկը, Աննա Հակոբյանի ախրանիկը պետք է թույլ տար, թե որ գեներալը կարող էր մասնակցել Արցախի այս դաժան ու ողբերգական նոր գոյամարտին, այս ցեղասպանության նոր էջը պետք է կողքից հա քաշվեին, դիտեին գեներալները, ինչու Մովսես Հակոբյանին հետ ուղարկեցին Արցախից, մարդը սխալ բան է ասել, ընդհանրապես բացատրել է, որ կին արմատը վեր կացավ, Մովսես Հակոբյանը խոսեց, հայտնի ասուլիսում հայտարարեց, որ ընդհանրապես դիտողություն անելու համար, որ գեներալներ են, տղամարդիկ են, նյարդային լարված պատերազմ է, մարդկանց ներվը բաց է, մարդիկ կարող են այո իրենց ավելորդ բարեր թույլ տալ, ավելորդ վրիպումներ թույլ տալ, ինչ գործ ուներ Աննա Հակոբյանը, ուզում եմ հասկանամ ինչ է արել, եթե պիտի գնար մտներ ասում եմ Ստամբուլը դարձներ արյան ծով, խնդրեմ, արդարացված էր ամեն ինչ, զինվորին ասում են սաղավարտ չունենք, ձեր տնից կգնաք, չուլաներում մի հատ կստուգեք, կտեսնեք սաղավարտ, զրահաբաճկոն, լավաչ ասեց հրետանավորներն էլ, ովքեր որ ծառայել են, ասենք գնդացիրները գնացեք նկուղներից հանեք, ասենք տանկիստներին տանկերով, գնդացիրները հանեք նկուղներից, եկեք առաջնագից և ձեր կյանքի գնով պաշտպանեք հայրենիքը, դուք տեղում հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանը լայվում այդ ժամանակ Աննա Հակոբյանը պիտի բարոյահոգեբանական աջակցություն ցույց տար Նիկոլ Փաշինյանին, ասել այն որ մամուլին դրած քաղաքացուն դրած ճզմում եք, փորձում եք, իբր ճզմում են էլի, փորձում եք 1 միլիոնով եւ ավելի գումարներով, այդ շտրաֆներով, ինչ որ այսպես վախի մթնոլորտ ազդեցություն ստեղծել, թող բարոյահոգեբանական աջակցությունը ցուցաբերեր Փաշինյանին եւ ասել, որ չի կարելի ռազմական գաղտնիքը վեր կենալ, եթե ես սխալ եմ ներեգություն, թող ինձ շտկեն փորձագետները, ռազմական գաղտնիք է թե ոչ, երբ որ ռազմական դրություն հայտարարած երկրի գերագույնը ասում է, որ մենք չունենք զրահաբաճկոն, չունենք սաղավարտ, հայտարարում է, որ 10,000 զինվոր զորացրվել են, բանակից, այսինքն մարդը տվյալներ է հաղորդում, ռազմական դրություն հայտարարած, ռազմական դրության տակ ստորագրած երկրի գերագույնը, հիմա մենք ումից ենք պահանջելու այդ փոխհատուցումը, բա դուք էլ ռազմական գաղտնիքը վերկացեք ասեցիք, դուք գնում եք քաղաքացուն, դուք գնում եք լրագրողին, փորձում եք այդ ռեպրեսիաների միջոցով ինչ բերանները փակեք մարդկանց, չի ստացվելու նման բան, դուք ձեր բերանը դեռ մի հատ փակ պահեք, դուք դեռ մի հատ գիտակցեք ինչ ա նշանակում պետություն, պետականություն, բանակ, որովհետև նորմալ է, բա մարդը վարոտի հոտ չի քաշել, ինչ իմանա, որ չպետք է վեր կենալ եւ ասել, որ վերցրեք զրահաբաճկոնները եւ հավաքվեք մարզերում, տեսեք ձեզով կարող է մի հատ մարդ ես էլի կողքից մեկ անցնի, ինքնակազմակերպվեք տեղերում այդպես, հետո ավտոբուս գտեք, ինքնակազմակերպվեք եւ գնացեք առաջնագից, բա չհասկացա, միաժամանակ մեղադրելով հայ ժողովրդին, որ մեր մեջ դեռ թասիպը չի եռում, Սփյուռքում այդ թասիպը, իսկ իրանք իսկ ներեգություն ասում, որ ուղղորդում էին որտեղ հավաքվեն, դա էլ էր գիտեք գաղտնիք էին էլի հայտարարում, երբ որ տեղով, ժամով, տեղանքով, մարդկային ռեսուրսներով, թվով հայտարարում են կհավաքվեք, օրինակ Արարատում
չգիտեմ, այս շենքի տակ կթեքվեք աջ, հետո կթեքվեք ձախ, այս ինչ կետում ավտոբուսը ձեզ կվերցնի եւ այսքան ժողովուրդ կմեկնեք դուք առաջնագից կռվելու։ Ինչ էր այդ տվյալները հայտարարում, կարող եմ իմանալ։ Բա այդ ինչ ով թասիբ չունի, այդ անթասիբը տվյալ դեպքում ուրեմն իր մարզային իշխանիկներն են եղել։ Բա Դավիթ Տոնոյանը ուխտի ականջում քնած էր։ Որտեղ էր Դավիթ Տոնոյանը։ Դավիթ Տոնոյանին մի անգամ հարցրել է Նիկոլ Փաշինյանը։ Բա պատերազմող երկրի գերագույնն ես դու։ Հարցրել ես քո պաշտպանության գինախարարին։ Սաղավարտ ունենք թե չունենք, զրահաբաճկոն ունենք թե չունենք, գիշերային լուսավորություն ունենք թե չունենք։ Բա ինչ ունենք։ Ես նախկիններին կգամ անպայման, Իլոնա ջան, նախկիններն էլ ունեն իրենց մեծագույն սխալը եւ նրանք էլ ունեն իրենց արջի բաժինը այս պատմության մեջ։ Բայց Նիկոլ Փաշինյանը եւ Դավիթ Տոնոյանը հասարակությանը կերակրում էին բոլորովին այլ տրամադրություններով։ Այնուվ էր ասում, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, որից շատ լավ օգտվեց Թշնամին միայն։ Ըստեյության այդ թեզից։ Այսինքն զրահաբաճկոն չունեցող, կասկա չունեցող, լավ իրանց լեզվով ասեմ, հա, չունեցող պետության բանակի ղեկավարը այդ ինչ հույսով էր ասում նոր պատերազմ, նոր տարածքներ, այդ ինչ հույսով էին տրամադրում ժողովրդին։ Բա ուրեմն գլխից հասկանում եմ, պետք է ասեն ստրատեգիական նշանակությունից ելնելով մենք չենք կարող մեր բացերը բնորոշել։ Սենց այսպես թե այնպես, երբ որ ասում ես զրահաբաշկուն չունես, այդ ներքին լսարանի համար չէ, կարծեմ Սփյուռքից էիք խնդրում, չէ՞։ Սփյուռքին էիք դիմում, չգիտեմ, ձեր բարերը զանգեիր քո օլիգարխներից մեկին, ասենք այն քո լավ ախպեր Սամվել Ալեքսանյանին, Խաչատուր Սուքյասյանին, ձեր սիրելի Գրզոին, զանգեիք ասեիք, չնայած բան չունեմ ասելու, դա Երևան Սիթիում կամ սա սուպերմարկետների ցանցում չի վաճառվում, որ գնային նույն րոպեին զրահաբաճկոն, ասենք, գնեին եւ արագ հասցնեին առաջնագից։ Բա ու՞մ հույսով էիք պատերազմ տանելու։ Տիկին Զարգարյան, դուք անդրադարձաք Տոնոյանին, իդեպ իր հետ կապված համար լուրեր են շրջանառվում, որ պարոն Տոնոյանը այլևս Հայաստանում չէ, Հայաստանը լքել է եւ այս պահին գտնվում է Անտանիո Քանդերց Վիեննայում։ Նիկոլ Փաշինյանի բրենդով ասված օթում կախված լուրերի համաձայն Դավիթ Տոնոյանը ոչ մի Վիեննա էլ չի գնացել։ Նույն օթում կախված լուրերի համաձայն ունեցել են Դավիթ Տոնոյանը եւ Նիկոլ Փաշինյանը բավականին լարված եւ ագրեսիվ զրույց, դա իրենք արդեն կիմանան, կոմպրոմատների կռիվ է ընթանում, չգիտեմ, այսպես իրար թե գուցե այդ հայտնի օֆշորային, նաեւ այո, այդ օֆշորային գոտում զենքի վաճառքի հայտնված ընկերության մասին, երբ որ խոսեց ռազմական ոստիկանության նախկին աշխատակից Վարդան Ղուկասյանը, նույն ինքը ԴՕԿ-ը հայտարարեց, որ 27 միլիոն իր սիրելի պատրոն Դավիթի հետ միասին փաստորեն փորձել էր Դավիթ Տոնոյանը իր վերջին, եթե իրականում դա փաստ Պաստորեն այդպես էր, վերջին ավարը տեղափոխել Պաստորեն եւ փոխանցել իր սիրելի պատրոն Դավիթի ընկերության այդ պատկանող հաշվի համարին էր փորձել փոխանցել, ինչ որ զենքի համար գումար պետք է վճարեին։ Այսինքն վերջին րոպեին էլ ստացվում է Դավիթ Տոնոյանի աչքը եղել է պաշտպանության նախարարության բյուջեի վրա, եթե իրականում նման փաստորեն գործարք տեղի ունեցել է։ Ճիշտ է, իրենք հերքեցին հետո, որ այդպիսի բան չի եղել, բայց նորից հաջորդ օրը, եթե չեմ սխալվում, Վարդան Ղուկասյանը նորից ամեն դեպքում նա ռազմական ոստիկանության աշխատակից է, գիտենք, որ նախկինները չեն լինում այդ ոլորտում, նա նորից հայտարարեց, որ այո, իրականում նման բան կա եւ որ ասես նաեւ այդ գործարքը իջիք են դարձրել, զրոյացրել են գործարքը եւ գումարը փաստորեն բյուջեին վերադարձրել։ Հետաքրքիր է, որպես լրագրող, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ձեր տեսակետը նաև նորանշանակ պաշտպանության նախարարի։ Գիտեք, Վաղարշակ Քարությունյանը ինքը ընդհանուր առմամբ որպես կադր, որպես հակասական կարծիքներ, ես հասկանում եմ, որ կան այդ հակասական կարծիքներ, ընդհանուր առմամբ նա ցիվիլ մտածող, այսպես ավելի գուցե ասենք, մի քիչ այսպես մտավորական անհատ է, մտածող հայ է, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ այս ծանր կորուստներից, մեր պատմության այս ամենախայտարակ էջից հետո, այս ամենածանր հարվածներից հետո այս նոր ցեղասպանության շեմին է կանգնած հայը, կարծում եմ մեզ ավելի հզոր եւ շատ ավելի ուժեղ ձեռքեր պետք եւ կներեք բառից համար մի քիչ էլ գուցե դաժան։ Մի քիչ ձևակերպումները զգուցե այնքան էլ գեղեցիկ չեն եւ
ոմանց դա դուր չգա, բայց կարծում եմ, որ պետք է շատ ամուր գրունցք է պետք այս դեպքում, որովհետև մենք նաև չտեսանք պաշտպանության նախարարությունում էլ այդտեղ հանձնում, ընդունում նման բաներ կա, թե չկար։ Դավիթ Տոնոյանը պատասխան տալու է, թե ոչ, թե ինչու էին անհրդիստու 30-ներով ինքը եւ իր գերագույնը փաստորեն բարձրացան օդ, իջան, իրենց սելֆի արարողությունը ապահովեցին, վերջում պարզվեց, որ ոչ օթաչու ունենք, ոչ հրթիռներ ունենք, ոչինչ չունենք, սաղավարտ չունենք, հրթիռներ չունենք, զենք չունենք, որտեղ են եղել հետախուզություն, հակահետախուզություն, ունեցել ենք, թե չենք ունեցել։ Եվ երկրորդն էլ ոչ Ալիևը, ոչ ռազմական հանցագործ Էրդողանը, ով նպատակ է դրել իր առջև Աթաթուրքին տալ անցնել, այնպես չի, որ նրանք գաղտնիք էին պահում, որ իրենք բայրակթարներով, 5-րդ սերնդի զինվորական տեխնիկայով պատրաստվում են նոր պատերազմի։ Իսկ Դավիթ Տոնոյանը անհրդիրս ու 30-ների հույսով էր ասում, որ մենք պետք է կարողանանք դիմակայել նոր տարածքներ, նոր պատերազմ, այդ հույսը ո՞ր հույսով էր։ Մեր զինանոցում ի՞նչ ունեինք մենք, ի՞նչ տեսակ զենքեր ունեինք, կամ ընդհանրապես մենք հարցակվող երկիր չենք, մենք ոչ թե պետք է մտածենք հարցակվողական նշանակության զենքեր ունենալու, մենք պիտի նաև պաշտպանողական մասով կարողանայինք մեր մեջքը ամուր պահել և կարողանայինք պաշտպանվել։ Իսկ այստեղ ես չեմ կարող նաև նախկիններին էլ չանրադառնալ, այդ նույն նախկինները, նրանք էլ ունեն իրենց մեղքի ահռելի բաժինը, այն նույն նախկինների ծոցից դուրս եկած գեներալները, ովքեր կներեք արտահայտությանս, ոտաբոբիկ մտել են պաշտպանության նախարարություն, բանակ, մոտեցել են բանակին, հետո հարստացել են, արդեն կղզիներում, տարբեր երկրներում, հա, կարողացել են բիզնես, կապիտալ, կարողություններ իրենց համար կուտակել, այնպես չի, չէ՞, որ նորություն եմ ասում, որովհետև այդ մասին այդ նույն անունները տալիս էր Նիկոլ Փաշինյանը, որոնց պիտի ականջներից բռներ, թաթիկներ, պոկեր, պատժեր եւ այլն հայտարարություններ զրո արդյունքով։ Այդ նույն սպայից միջև գեներալ, ովքեր որ թաթախված են եղել, ովքեր որ մոտեցել են բանակին, ովքեր որ զինվորի հաշվին կարողացել են հարստանալ, ովքեր բանակի հաշվին կարողացել են մեծացնել, ուրճացնել իրենց կարողությունները, ովքեր միջև այսօր վայելում են այդ տարածը, այդ երեխաների արյունը նաև նրանց ձեռքերին է։ Ես միայն Նիկոլ Փաշինյանին չեմ մեղադրում։ Մի բլինդաժն ինչա, չեք կարողացել կառուցել, բայց փոխարենը հազար տեղ ապարանք եք կառուցել։ Այո, նախկինները այդտեղ ունեցել են իրենց բաժինը, ես կրկնում եմ, դա նախկինների մեղքն է։ Այդ հարցում ես Նիկոլ Փաշինյանին չեմ մեղադրում։ Բայց 2.5 տարում նույն Նիկոլ Փաշինյանը, երբ որ ասում է Շուշին դժգույն քաղաք է, չգիտեմ, հա, կներեք, մենք կորցրել ենք պարոն Փաշինյան, պարոն Տոնոյան, պարոն ամենակարողներ, մենք կորցրել ենք մեր Մարգարիտին, մեր ադամանդահատիկը կորցրել ենք, մեր հույսի պատվարը կորցրել ենք, դուք հանձնեցիք մի ամբողջ ժողովրդի պատմամշակ, մենք կորցրեցինք երատոնը, մենք կորցրեցինք եւ երատոնը, եւ մեր ազգային արժեքները, եւ մեր մշակույթը, եւ մեր հոգեվոր արժեքները, դուք խլեցիք, դուք գխատում եք մի ամբողջ քաղաքակրթություն, Արցախում այն հողերը, այն սուրբ հողը Արցախի, այն ադամանդահատիկ Շուշին, որ այսօր ձեր ապաշնոր, դիլետանտ, անկարող, անճարակ գործունեության պատճառով այսօր գտնվում է Թշնամու ձեռքում, այդ ամենը արդյունքն է նրա, որ իշխանությունը չի կարողացել լուծել իր առջև դրված խնդիրները, բայց պայտարակ այս կապիտուլացիոն փաստաթղթի տակ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը։ Մենք ստորագրեի, մեկը ինձ ասելու եք Դավաճան, հիմա էլ եք ասում։ Գիտեք, ես կարծում եմ, որ Դավաճանի պիտակին Նիկոլ Փաշինյանը, նրա իշխանությունը, հա, իշխանականները չէին արժանանա, եթե Նիկոլ Փաշինյանը անկեղծ լիներ իր ժողովրդի հետ։ Այստեղ գլխավոր խնդիրը անկեղծության, ճշմարտությունը ներկայացնելու մեջ է եղել։ Այսինքն պետք չէր մինչև վերջի պահը հանրությանը տրամադրել, հանրությանը ներարկել ինֆորմացիա, որ մենք հաղթում ենք, որ մենք Բաքու ենք շուտով հասնում։ Պետք չէր, որ Արայիկ Հարությունյանը ասեր Գյանջայի ժողովրդին դատարկեք, որպեսզի մենք հիմա քիչ հետո այ առավոտյան ժամը 8-ին կնոպկան սեղմելու ենք, խփելու ենք Գյանջայի, չգիտեմ, օթանավակայանի կամ քաղաքացիական նշանակության օբյեկտներին։ Իսկ Թշնամին, երբ որ կասետային ռումբով ռմբակոծում էր մանկատներ, հիվանդանոցներ, երբ որ մորթում էին
քո հային հարցնում էին, ասում էին տեղահանեք ձեր հայ ժողովրդին, որ մենք այսա կասետային ռումբերով ոչինչ ասելու Արցախը, նշում էր, որ մենք մարդասեր ենք, մենք պետք է տարբերվենք թշնամուց։ Թշնամին, Իլոնա ջան, մարդասիրության լեզուն չի հասկանում, թշնամին հասկանում է ուժի լեզուն։ Թշնամու հետ պետք է խոսել ուժի լեզվով, ոչ թե ասել մեր օդը պաշտպանված է, Հայաստանի օդը պաշտպանված է, այդ ո՞նց էիք պաշտպանել, որ այդ ԱԹՍ-ները եկան հասան մինչև Քանաքեռ, եկան օպերայում սելֆի արեցին, նկարվեցին, թողեցին, գնացին, այնքան սելֆի արեցիք, այնքան ձեր սելֆիներով զարմացրեցիք, արդեն անօթաչուները հասան, մտան ձեր օպերան, նկարեցին, գնացին, ի՞նչ եք ուզում էլ, դրանից են կոմել ի՞նչ կարող էին իրենք անել, ինչի մասին ենք մենք խոսում։ Ես ա խնդիրը։ Ես իրականում էստեղ կարծում եմ, որ Արայիկ Հարությունյանն էլ պետք է ազնիվ լիներ իր Արցախցու հետ, երբ որ հայտարարում էին, որ օդը պաշտպանված է, ուրեմն եւ Արայիկ Հարությունյանը, եւ Դավիթ Տոնոյանը պարտավոր էին չստել։ Փաստորեն դուք ստել եք։ Ես չեմ ասում, որ մենք կարող ենք 100%-ով օդը պաշտպանել։ Ես նման բան չեմ ասում, բայց կարող ենք գոնե մինիմալ կորուստներով դուրս գալ, կարծում եմ կարող ենք։ Ինչ է նշանակում Լևոն Երանոսյանին, հասկացանք, դաշտային գեներալ է Լևոն Երանոսյանը, բայց Լևոն Երանոսյանը Արցախյան մեր 90-ականների գոյամարտում ունեցել է իր լուման։ Այդ մարդը կոնկրետ խնդիր ա լուծել Արցախում, այդ մարդը կոնկրետ պայքարել է, Լևոն Երանոսյանը իմ աչքի լույսը չի։ Նույն Լևոն Երանոսյանը Սարի թաղ, Էլեկտրիկ Երևան, ընդդիմադիրների դեմ իր հերոսական դրվագների մասին մենք չենք մոռանում, ոչ էլ իմ աչքի լույսն է Լևոն Երանոսյանը, խնդրում եմ ճիշտ հասկացեք, բայց վերցնում եք ձեր դաշտային գեներալին, փակում եք Շուշիի բերդում, ով է դրա պատասխանը տալու, բա հիմա ով է գալու ձեր հետևից և ով պիտի տա դրա պատասխանը, դուք պատկերացնում եք, եթե նույն օրը, որ օրը որ փակել էին Շուշիի բերդում Լևոն Երանոսյանին, այդ օրը Շուշին հանձնում էին, այսինքն գեներալ լինել չայևոյ, նվիրում էին Ալիևին, տենց լավ չէր, միա չարտերայինով ասեիք, թռիչքը ապահովեին, Բոյինգով կգար հետևից Ալիևը, ինչ ձեռքները հասներ, ով հասներ, ոնց հասներ, տալիս էիք թշնամուն, բա դուխով գլխարկով եկել էիք, էս ինչ, այդ վախեցելուր էիք մտել, ուզում եմ հասկանամ, որտեղ էիք դուք, ինչով էր զբաղված ձեր, դուք պետք է ամրացնեիք Արցախի պատերը, մեր հայ զինվորը, մեր 18 տարեկան երեխեն պայքարել է հանուն մարդկության, հանուն քաղաքակրթության, հանուն քրիստոնյայի, զոհասեղանին դրեց իր կյանքը, դուք ինչ դրեցիք, ուզում եմ հասկանամ, դուք ինչ արեցիք, ինչ է կարել դուք, միևնույնն է, հաղթել է հայ զինվորը, երբևէ ոչ թշնամին, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, ոչ այդ գլոբալիստական ուժերը արևմուտքի, որոնց ձեռքերը ևս կարծում եմ դեռ պատմությունը ցույց կտա, թե ում ձեռքերը որտեղ ինչ կերպ են թաթախված եղել, բոլորը դեռ պատասխան տալու են, հայ զինվորը հաղթել է, հայ զինվորը անկոտրում է, հայ զինվորին հաղթել չի լինի, Մոնթեի սերունդները կան, եղել են, լինելու են, ապրելու են, վաղ թե ուշ հայը իր հաղթական խոսքը նորից ասելու է, վաղ թե ուշ հայը նորից հաղթելու է, բայց ինչ արվեց այսօրվա ապիկար և ապաշնոր իշխանությունների կողմից և նրանց ձեռքով, լսելու ունակություն չունեն, իրենց սխալը ընդունելու ունակություն չունեն, շտկելու ունակություն չունեն, պետք էր ունենալ նաև ազգային համերաշխություն, պետությունը ինքնանպատակ չի, ինչի համար էիք էս ամենը դու, ինչի մոտ չթողեցիք գեներալներին, վաստակաշատ գեներալներին, ինչու մոտ չթողեցիք պատերազմին, որն էր պատճառը, Մովսես Հակոբյանին ասում եք, երբ որ մարդը ներկայացնում է եղելությունը, երբ որ ասում է Դավիթ Տոնոյան, դու ռազմական գործից լավ չես հասկացել, պետք էր ոչ թե Սու-30 գնել, այլ պանցիրներ պետք էր գնել, օրինակ, արդեն այդ ժամանակ Մովսես Հակոբյանին պետք է խարակիրի անել, նա կաշառակեր է, կորումպացված, բա որ կորումպացված էր, ինչի եք տարել պաշտոնի նշանակել, այդ ժամանակ չէիք իմանում, որ կորումպացված էր Մովսես Հակոբյանը, այդ ժամանակ չկար մեկը, այդ ժամանակ Աննա Հակոբյանը չէր շշնջում Նիկոլ Փաշինյանի ականջին, որ Մովսես Հակոբյանը կորումպացված է, որ նրան պետք է տեղափոխել քրեակատարողական հիմնարկ, պետք է սկսվի հետաքննություն, պետք է նրան պատժել և թալանասնել, մի հատ էլ հետ բերել և տեղը դնել, այլ ոչ թե տարակ պաշտում տվեցիք, բայց երբ որ արդեն պատերազմի, ետ պատերազմյան իրավիճակում մարդիկ ստիպված են, այդ մարդիկ լումա ունեն Արցախում, արած դրած ունեն,
Դուք ինչ եք արել։ Արցախի պատերը ամրացնելու փոխարեն թույլատրել եք պետության հիմքերը, թույլատրել եք այդ նույն Արցախի հիմքերը։ Ձեր կոնվենցիաներով, ձեր նոր օրինագծերով, ձեր նոր արարություններով, ձեր անգլոսաքսոնական այդ հովերով, ձեր արևմուտքի եկած այդ գրանտակերներով ինչ արեցիք դուք։ Խփեցիք պետության հենասյուներին, խփեցիք ու թշնամու երախը, շուն թուրքի բերանը տվեցիք այն սուրբ հողը հայրենի, որ մեր երեխեքի արյան բեր գծված։ Դուք մոտեցել եք այդ ծնողին, լսում եք մինչև այսօր այդ մորճիչը, խելագարված ոնց են մայրերը փնտրում իրեն զավակներին, մոտեցել եք այդ ընտանիքներին։ Ամբողջ օրը սելֆի ենք մենք, սելֆի հատուկ թողարկումա։ Նիկոլ Փաշինյանը, հասկանում եք, դարձել է Ադրբեջանի և Թուրքիայի հումորային ծրագրերի թոփերի գլխավոր թեման։ Այսինքն, եթե երեխաները ասենք մուլտֆիլմից սիրված հերոսներ ունեն, ասենք Սպայդերմեն, չգիտեմ, Բեթմեններ եւ այլն, Նիկոլ Փաշինյանն էլ Ադրբեջանի ու Թուրքիայի համար դարել է Չելավիկ Նիկոլը։ Էս ո՞նց հասկանանք։ Հասկանում եք, սա մեր ամոթն է, ես չեմ ուրախանում դրա համար, սա հայի արժանապատվությանն են դիպչում, մեզ են ապտակում, հային են դրանով անարգում, մեր արժանապատվությունը վիրավորված է, մեր արժանապատվությունը Նիկոլ Փաշինյանը գետնին է գցել փաստորեն իր վարած քաղաքականության արդյունքում, երևի 45 տարեկան տղա է Փաշինյանը, կարծում եմ իր պատվին այդքան տորք չէին թխել, ինչքան էս վերջում ադրբեջանցիները, թուրքերը Նիկոլի պատվին տորք թխեցին, հասկանում եք մենք ուր ենք հասել, հասկանում եք հայկական դրոշը թուրքը որ տեսնում էր, փախնում էր 1000 կիլոմետր, հայզին որին որ տեսնում էր, փախնում էր 1000 կիլոմետր, այսօր ինչ արեցիք դուք, այդ հայկական դրոշի, որ դրոշը էլ չիմացանք, սարքած էր, իրականում այդպես էր, դրոշը մի փոքր թեքվել էր, ճիշտ տեղում չէր, հիշում եք, չէ, Մաքսային ծառայության երիտասարդին, որ պիտի նվաստացնեին, որ դրոշը նա թեքել էր, ճիշտ չէր դրել եւ այլն, եւ այդ տղայի հետ ինչ կերպ վարվեցին, մարդուն իրոք նվաստացրեցին, անպատվեցին, աշխատանքից հանեցին, հետո էլ ասում են, լավ, կարող ես վերադառնալ քո աշխատանքին, հիմա մենք ումից գանք պահանջենք, որ մեր դրոշը էլ ոտքի տակ չգցեն, հիմա հպարտ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգության թիվ 1 երաշխավորը ով է, ադրբեջանցիների հետ բանակցությունների են դուրս գալի գյուղապետը, գյուղացիները, մարդիկ խնդրում են, որ ապրեն, մարդիկ խնդրում են, որ ապահովություն ունենան, հիմա Ռատո Ջոկատը թող պատրաստվի, իրենց ռազմական գիտելիքները փորձեն մի հատ նորից վերանայել, թարմացնել այդ գիտելիքները եւ բարձրանան դեպի հարավային դարպաս, բարձրանան եւ անարիք պահեն մեր Սյունիքը պատմական, որ ճշնամին չկարողանա մեկ թիս ավել ոտք դնի մեր Սյունիքի տարածքում, թող գնան եւ պաշտպանեն, ադրբեջանցիները այնտեղ դիրքավորված են։ Մի դիտարկում կուզենայի անել, երբ որ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում արդեն մի ոտքով տեղավորվել էր, հա, վարչապետի աթոռին, Նիկոլ Փաշինյանն արդեն հանձնաժողով էր ստեղծել, որպիսի ապրիլյան քարորիայի պատերազմի, հա, բոլոր վերլուծությունները, բոլոր բացերը, սխալները մեր ձախողումների մասին կարողանային փաստորեն ճշմարտությունը վերհանել եւ ներկայացնել հանրությանը։ Ինչու է հապաղում Նիկոլ Փաշինյանը, որն է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը հենց այս պահին, ի՞նչն է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը հանձնաժողով չեն ստեղծում եւ ջրի երես չեն հանում բոլոր դավաճաններին, բոլոր նրանց, ովքեր անհայրենիք էին եւ հանձնեցին Թուրքին մեր հայրենիքը, ինչու՞ չի ստեղծվում այդ հանձնաժողովը հենց հիմա, ինչու՞ չի ստեղծվում, ինչու՞ օրինակ մի հատ նախագահ ունենք, չէ, ինչ որ պաղպաղակա շատ սիրում խոհարարությամբ եւ մամուլից է տեղեկանում, որ փաստորեն Արցախը ընկավ, բայց Բաքու Ջեհյան նավթամուղին գրկած փարված փայփայում է Արմեն Սարգսյանը, այդ ի՞նչ հաշիվ է, պարոն Սարգսյան, ի՞նչ է պատահել, ինչու եք տենց փայփայում Բաքու Ջեհյանին, ի՞նչ է եղել, այդ հարցին շատ կուզենայի, որ պատասխաներ Արմեն Սարգսյանը, այն որ մամուլից տեղեկանում է, որ Արցախը արդեն հանձնել ու տվել ենք շուն թուրքի բերանը, բա թող մի հատ հուշեր, ինչով էր զբաղված Արմեն Սարգսյանը, հիմա ինքը երկրի նախագահ, հա, թե Բաքու Ջեհյան նավթամուղու գլխավոր, ասենք, փրկիչն ու փայփայողն է, շատ եմ ուզում իմանալ, ի՞նչ է նշանակում Ամերիկայի նախագահի ապարատը ունի 96 աշխատակից,
Միացյալ Նահանգների նախագահական ապարատում, եթե չեմ սխալվում, մոտ 96 աշխատակից կա։ Մեր նախագահական ապարատում 300-ից ավելի է այդ թիվը։ Որ մեղքի համար, ուզում եմ հասկանամ, որ մեղքի համար։ Դե կրճատեիք այդ ինստիտուտը ընդհանրապես լուծարեիք, որ մամուլից տեղեկացող մեղ նախագահ չունենայինք, այդ գումարները Սրահ Բաճկոն և Սաղավարտներ գոնե կարողանայիք այդքանը գնեիք, որպեսզի մենք այս խայտարակ ու ամոթալի պատմության էջերը չփորձենք փաստորեն այս պատմության միջով չանցնենք։ Էնով էր ասում, որ էլ դերձորի ճանապարհ չի լինելու ցեղը։ Բա ի՞նչ էր, եթե դերձորի ճանապարհ չէր։ Երբ որ արցախցին գաղթականի նման իր վերջի ունեցածը, իր վերջի շապիկը վերցրած քայլում էր Արցախով, Մարտունիով, Կելբաջարով, բա ի՞նչ էր դա, եթե գաղթ չէր։ Ինչ է, եթե ցեղասպանություն չի, երբ որ հայ զինվորիդ մորթում են։ Դուք հասկանում եք։ Դուք հասկանում եք, սար լիներ, շուրկ կգար, քար լիներ, կքանդվեր։ Զրո անտարբերություն նախագահ կոչվածի կողմից։ Ես որևէ միմիկա չտեսա, որևէ միմիկա։ Ես իմ էմոցիաների համար թող այսօրներով լինի ընթերցողը, ես այլ կերպ երևի չէի կարողանա, որովհետև հասկանում եք, ասենք, քո հային մեզ են մորթում, ոչ թե այդ օրը մենակ մեր զինվորին երբ որ մորթեցին, ընդհանեն երկու օր առաջ մենք կադրը տեսք, մորթում են մեզ բոլորիս։ Հիմա պիտի Նիկոլ Փաշինյան արժանապատվություն ունենա, դու պարտված երկրի ղեկավար ես, կապիտուլյացիոն թղթի, չարաբաստիկ, տխրահրճակ այդ թղթի տակ ստորագրած գերագույն ես եղել, դու պիտի գնաս, հենց ինքը պիտի ապահովի անցնցում իր հերացումը, և տեղ տա ամենևին ոչ 17 պլյուսի, ոչ 18 պլյուսի, որը 21-48 պլյուս է շուտով աչքից դառնալու, ամենևին ես նրանց համար չեմ ասում։ Պակաս մեղավորներ էլ չկան նրանց մեջ, իրենց Վանեցյաններից սկսած, իրենց չնաշխարիկ թեկնածուից միասնական վերջացրած, ես ամենևին նրանց ի նկատի չունեմ, պետք է գան նոր ուժեր, բայց այդ նոր ուժի մեջ պետք է լինեն պրոֆեսիոնալներ, ես ի նկատի չունեմ, ինչքան անչափահաս գտնեն, այս ներկայիս իշխանությունների նման բերեն կապեն հայազգի ջանին նորից։ Խոսքս դրա մասին չի գնում։ Պետք է գան ազգային պահպանողական ուժեր, պետք է գան այնպիսի ուժեր, ովքեր ազնիվ են եղել հայ ժողովրդի հետ, ովքեր ազգ, բանակ, պետություն, հայեցակարգի հավատարիմն են եղել բոլոր ժամանակներում, ովքեր միշտ են պայքարել բոլոր այն ուժերի, բոլոր այն գլոբալիստական ուժերի դրածոների դեմ, ովքեր փորձել են և փաստորեն քանդում են մեր պետության հիմքերը։ Կան այս նման եզակի ուժեր, տիկինզակը։ Այո, կան այդպիսի ուժեր, ես հիմա եթե մեկի անունը տամ, հատկապես այս եթերից շահարկման թեմա է դա դառնալու, հասկանում եմ, այդպես պատճառով ես անուններ հետագայում անպայման կտամ, բայց կրկնում եմ, ես ամենևին կլինի 17-ը, 18 պլյուսը, թե 21 պլյուսը, ճիշտն ասած ինձ անհետաքրքիր է։ Նիկոլ Փաշինյանը պիտի պատվով ընդունի իր պարտությունը և հեռանա, ոչ թե խայտարակ պատերազմից հետո նստավ այդ հրավիրի ադմիրալ Սամվել Ալեքսանյանին և չգիտեմ ինչ հարցեր էր քննարկում հենց այդ օրը Սամվել Ալեքսանյանի հետ, երբ որ փոխարենը նրանք ամեն րոպեն թանկա մեզ համար։ Նրանք պիտի մեր գերեվարված տղաների, անհայտ կորած տղաների խնդիրներով պիտի զբաղվեն։ Ամեն րոպե ու ամեն ժամ թող դեսպաններին հրավիրեն, միջազգային կառույցների ներկայացուցիչներին, թող բոլորի հետ աշխատեն։ Ես առաջինը խոսում եմ որպես հայ մարդ։ Այն մարդը, ով հայ է, նրա համար չի կարող հայ զինվորը արժեք չլինել։ Ես սա էր իմ ասելիքը, նույն ընդդիմության շարքերում էլ կան մարդիկ, որ նրանք պետք է իրենց լծակները, իրենց հնարավորությունները օգտագործեն մեր հայ ռազմագերիներին, մեր անհայտ կորած տղաներին գտնելու և մեր զավակներին մայրերի գիրկը վերադարձնելու համար։ Նրանք պիտի դրանով զբաղվեն առաջին, իրար ծվեն-ծվեն անելու, բսկտելու, մի բան ասեմ, իրանք երկուսն էլ ճիշտ են, ես են հայտնի դեպքն է, երկու կողմն էլ ճիշտ են, վայ հայրենասերներ, կարծում եմ անելիք չունեն, պիտի գան նոր ուժեր, բայց պրոֆեսիոնալներով, ոչ թե անչափահասներով, պրոֆեսիոնալներով, այն կորիզը պետք է գա նոր ուժերի հետ միասին, ում համար առաջնայինը մեր ազգային ավանդական արժեքներն են, ում համար երկրի անվտանգությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրական, սոցիալական, տնտեսական ապահովության երաշխիքը կլինի նրա համար, նրա օրակարգում թիվ 1-ը։ Հիմա իմ ծմոտ աթորակրվի տպավորություն է թողնում այն, ինչ որ տեղի է ունենում ազատության հրապարակում։
Երկուսն էլ ճիշտ են։ Երկուսն էլ ունեն իրենց սխալները։ Գնացեք զբաղվեք մեր տղաների խնդիրներով։ Կարծեմ նույն Արթուր Վանեցյանը, որ փորձեց հերինակազրկել Մանվել Գրիգորյանին, նույն Արթուր Վանեցյանը ասում էր, որ մոտիկա չէ Չեչնիայի նախագահ Կադիրովի հետ։ Թող Վանեցյանը օգտագործի իր լծակները եւ մի գերեվարված հայ զինվորի խնդրով էլ նա զբաղվի։ Ու մեկ էլ մի բան եմ խնդրում։ Մի քիչ զուսպ ձեզ դրսևորեք։ Դուք տեսել եք, թե դուք ԱԱԾ-ի պատվալներից որ դուրս եք գալի։ Դուք ձեզ կողքից նայել եք, երբ որ դուք ամբիոնից իջնում եք, այդ քաղաքը ինչի վրա եք ծիծաղում։ Դե ինչի վրա։ Մենք աշխատում ենք մեր ընտանիքներում ինչքան հնարավոր է մեր ձայնն անգամ չբարձրացնենք։ Տիկին Զարգարյան, եթե ամփոփենք, հա, պատերազմի թեման, կառանձնացնենք երեք կարևոր բաղադրիչներ, որոնք եթե լինեին, մենք այս պատկերը չենք ունենա։ Եթե թույլ տաք ձեր հարցին, հարցով եմ ուզում պատասխանել, բայց հարցը սուղված է այսօրվա իշխանությանը եւ գերագույնին Նիկոլ Փաշինյանին։ Հարց առաջին. Նիկոլ Փաշինյան եւ հարգելի իշխանություն, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության օթային տարածքը փակված էր, ապահովված էր, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության բանակը զինված էր, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության գեներալիտետին թույլ տվեցիք մոտենալ, թույլ տվեցիք կռվել ռազմիդաշտում, թե ոչ։ Մոբիլիզացիան ճիշտ կազմակերպեցին պատերազմական օրերին, թե ոչ։ Երբ որ հոկտեմբերի 19-ին Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանին լավագույն տարբերակներից փաստորեն եղած իրավիճակից լավագույն տարբերակներից մեկն էր առաջարկել, ով ձեզ թույլ չտվեց չլսելու Վլադիմիր Պուտինի այդ տարբերակին, չհամաձայնելու եւ չլսելու այդ տարբերակին եւ չգնացիք այդ տարբերակին եւ այդ լուծման ճանապարհը չընտրեցիք, ով ձեզ թույլ չտվեց, որովհետեւ պատմությունը դեռ ժամանակը կարծում եմ ցույց է տալու եւ ջրի երես է հանելու բազում փաստեր, թե ով է եղել իրականում Հայաստանի Հանրապետությունում, այսպես ասած, գերագույն գլխավոր հրամանատարը, պարոն Փաշինյան։ Հիշեցնեմ, դուք երբ որ նոր եկեք եկել իշխանության, հայտարարում էիք, որ Լավրովը, Ռուսաստանի Դաշնության փաստորեն արտաքին գործերի նախարարը, պետք է ադապտացվի Հայաստանի նոր իրողությունների հետ։ Հիմա խնդրում եմ, որ պատասխանեք, ադապտացվել է, թե ոչ։ Լավ, այսքանին եթե չկարողանա պատասխանի, գոնե երկու հարցի թող պատասխանի։ Պաշտպանված էր, թե ոչ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի օթային տարածքը, որ այստեղ չգային սելֆիներ անեին Հանրապետության հրապարակում ու ասենք դրամատիկականի մոտ ու հեռանային, եւ Լավրովը ադապտացվեց նոր իրողությունների հետ, թավշյա իրողությունների հետ, թե ոչ։ Եվ ինչով օգնեցին ձեր եվրոպաներն ու ամերիկաները։ Այդ հարցին էլ թող պատասխանի։ Բոլորն իրար կասկածում էին, որտեղից էլ կարողանալ հայը դիմագրավել եւ դիմակայել։ Ես չգիտեմ, մենք պիտի ուղղակի մեր ուժերը միավորենք, մենք պիտի մեր գլուխը կարողանանք էլի բարձրացնել եւ մենք պիտի կարողանանք մեր մեջքը շտկել։ Սա մեր համար ամենակարևոր, ամենագերակա խնդիրն է, բայց իրար ուտելուց առաջ այդ երկու կողմն էլի եմ խնդրում, զբաղվեք մեր գերեվարված տղաների, անհայտ կորած տղաների խնդիրներով։ Որպես քրեական աշխարհի անցուդարձը լավագույնս լուսաբանող, լրագրող, լրատվամիջոցի ղեկավար, վստահ եմ կհիշեք, որ դեռևս 2019 թվականի նոյեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հարցուպատասխանի ժամանակ, անդրադառնալով քրեական ենթամշակույթին, նշել էր, որ քրեական ենթամշակույթը արմատախիլ է արվելու Հայաստանի Հանրապետությունում։ Արմատախիլ արվեց այդ քրեական ենթամշակույթը Տիկին Զարգարյան Հայաստանի Հանրապետությունում, հաշվի առնելով, որ մենք բավականին վերջերս հետ պատերազմյան շրջանում լսեցինք, որ այդ Չերեպախայի հագուստով ոստիկանները, դիմակավորված ոստիկանները ոչ թե ոստիկանական համակարգի ծառայողներ էին, ոստիկաններ էին, այլ օլիգարխների, քրեական հեղինակությունների կողմից հրապարակ նետված անձինք։ Ինչ հեղինակություն։ Այդ հեղինակությունները, որ հանկարծ իրենք իրար մեջ խնդիրներ են ունենում, գվարդիաներով, գլադիատորական խմբերով, մինչև չգնան 7 պորտ են կողմ արուն հանեն, մինչև չգնան 7 պորտ են կողմ պատժեն ինչ որ մեկին, չեն կարող այդ գիշերը քնել։ Այդ հեղինակություն են, չգիտեմ, քրեական են, հեղինակություն են, թե ինչ որ օլիգարխների այսպես գրպանային կծմծված, հա, ինչ որ այսպես
ախրանիկից մի քիչ տարբերվող գործոններ են, իրենք ուրիշտեղ առաջնագծում իրենք էլ կարող էին իրենց դրսևորել, եթե իհարկե Փաշինյանը թույլ տար։ Թող գնային այդտեղ իրենց դրսևորեն։ Ես չգիտեմ, ոստիկանությունը հերքեց, որ այդ ասելով, որ այդ իրենց նինդյաներն են։ Նշվում էր, որ այդ քրեական հեղինակություններին եւ նրանց թիկնազորներին հրապարակ նետելու գործընթացը ղեկավարում է իմ քայլը խմբակցության պատգամավոր Հարությանը հայտնի Շիշբռնով Հայկ Սարգսյանը։ Գիտեք, դա եւս խոսում է նրա մասին, որ մենք ծայրահեղ ողբերգական իրավիճակում ենք, եթե պիտի քրական աշխարհին քրական հեղինակությունների դե միշտ էլ քրյա օլիգարխիան միշտ էլ գործադիր, օրենսդիր իշխանությունների հետ միշտ էլ սերտաճած են եղել, բոլոր ամեն մի իշխանություն ունեցել է իր քրական հեղինակությունը, չգիտեմ իրենց այդ ավտորիտետ կոչվածները, բայց որևէ Փաշինյանի նման չէր ասում, որ արմատախիլ է անելու։ Որևէ իշխանություն գոնե այդքանը գիտակցել են, համաձայն եմ այստեղ ձեզ հետ, չեն ասել, որ պիտի արմատ, որովհետև իրանցն են եղել։ Իրենց հոնք են եղել, իրենցից են եղել, իրենցից ծնված, ասում եմ, կցորդներ են եղել, նրանք էլ ունեցել են իրենց անելիքը, իրենց գործառույթները, մասնաճյուղեր են բացել տարբեր տեղ, ամեն ծառիթը պիտակ մի հատ այսպես իրենց մասնաճյուղերով բարգավաճել, պետությունն էլ բանակը զինելու, բլինդաժ կառուցելու փոխարեն աճացրել, մեծացրել են այդ քրական այդ ռեզերվին։ Դա հնուց եկել է, բայց Նիկոլ Փաշինյանը մի կողմից հայտարարում է, որ պիտի արմատախիլանի, եւ եթե դա իրականություն է, որ իսկապես Հայկ Սարգսյանի հետ այդպես սերտաճած են, ինչ ասեմ, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը հերթական սուտ եւ հերթական փաստորեն անատամ հայտարարությունն է արել ուղակի հերթական PR-ի համար, եւ Հայկ Սարգսյանն էլ ես կարծում եմ, որ քրյա օլիգարխիայի հետ ջերմ փաթաթվելու փոխարեն կարող է գնալ եւ մեր զինվորների ծնողներին, եթե թույլ տան մեր ծնողները, գնան ներեգություն խնդրեն մի քանի անգամ, գնան ծնկի գան այդ զինվորի ծնողների առաջ, որովհետեւ իրենք են այսօր իշխանության, իրենք են այսօր վարորվա պատասխանատուն, եւ այդ ծնողին գնան մխիթարեն, ծնողի ձեռքը համբուրեն, ներեգություն խնդրեն, եւ համացանցում լուսանկարներ են պատտվում, որ Հայկ Սարգսյանը ինչ որ այսպես գիշերային ակումբ է մեկապարույն է պատերազմի օրերին։ Հենց այդ պատճառով, եթե դա իրականություն է նորից, դե ամեն դեպքում հենց այդ պատճառով է, չեն երկել, նշանակում է մարդը համաձայն է հրապարակված լուրերի հետ։ Նույն Հայկ Սարգսյանը պետք է ինքը կողմնորոշվի, ես գրել եմ այդ մասին, ինքը գողական է, պատգամավոր է, չգիտեմ, սելֆի ձողերի հետ, ասենք, անմահացող վեհանձն մեկն է, ով է ինքը, ով է Հայկ Սարգսյանը։ Ինչու է իրեն թվում, այդ ինչ մի հերոսություն էր արել Հայկ Սարգսյանը, քանի որ ասեցիք, ասեմ, երբ որ լրագրողին ինչ որ տեղ էր ցույց տալիս, տղա ջան, եթե դու տեղ ցույց տալու ձևեր եւ մեթոդներ գիտեիր, այդ ձևը, այդ չափը, այդ տոնայնությունը տայիր քո օրվա իշխանությանը, որի հետ պատասխանատվություն կիսողներից մեկը դու ես, ուրեմն չթողեիր, որ ստորագրվել խայտարակ կապիտուլյացիոն փաստաթուղթը, ուրեմն կարողանայիր այնպիսի օրենքներ մշակեիր, կարողանայիր այնպիսի իրավապահ մարմիններ ունենայիր, որ ձեր հայտարարած գողերի, հանցագործների, թալանչիների թալանածը օրենքի ճանապարհով, ոչ թե կտրտելով, ծեփելով, մասնատելով, բաժանբա դիլիմ-դիլիմ անելով, ոչ թե այդ ճանապարհով գնայիք, մարդկանց վիրավորում եք, հետո ասում եք եկեք մեզ հետ համերաշ համագործակցեք, տենց չի լինում։ Ուրեմն կարողանայիք բանակը գոնե զինել այնքան, որ զրահաբաճկոնն էլ սփյուռքից չխնդրեինք, ուրեմն կարողանայիք գոնե այդքանը անել։ Եվ երկրորդ հերթին Հայկ Սարգսյանը լավ կանի այսուհետ, ինքը ճանաչի իր չափերը, լրագրողները ոչ իր իմացած քրեական հեղինակություններից վախեր ունեն, եթե շատ է կասկածում, մի քանիսին որ հարցնի, հաստատ կբացատրեն։ Գնացեք եւ հանգստացեք եւ ընդունեք ձեր սխալները։ Այդ ի՞նչ էիք արել։ Անկարան գրավել էիք, հետ էիք եկել, արդեն գրավում էիք Բաքուն, Ադրբեջանը գրաված, վերջացրած, եկել այդ ի՞նչ հերոսությամբ էիք աչքի ընկել, որ մի հատ էլ եկել ես, լրագրողին չափ ես տալի, ասում ես գնա այն քո տերերին, չգիտեմ ինչ փեսաների անուններ, փեսաների հետ խնդիր ունեք, փեսաները թույլ են տվել անօրինություն, գնացեք ձեր սիրելի ուժային կառույցների, ուժային համակարգի միջոցով
Փեսա կլինի, խնամի կլինի, սանիկ թե քավոր կլինի, ենթարկեք քրեական պատասխանատվության։ Մի հատ ձեզ հաշիվ տվեք, մի հատ տեսեք դուք ինչ հայրենիք եք փոխանցում գալիք սերնդին, դուք մեր ապագան էլ հետը խլեցիք, դուք խլեցիք մեր 30 տարիների հաղթանակը, խլեցիք մեր ձեռքբերումները, փոշիացրեցիք այդ հաղթանակի դափնիները, որ գծել էին մեր հերոսները, դուք մեր ապագան էլ խլեցիք, ու դուք հիմա եկել եք այդքանից հետո, ինչպիսի հերոսություն, Շուշին դժգույն է, հա, մոռացել էի, Շուշին դժգույն էր պարգևավճարները քիչ տանեիք ձեր անձնական, չգիտեմ, կոմֆորտի համար հավանաբար ծախսեիք, Շուշին կարողանայիք ձեր սրտով լուսավորել, փայլացնել, Շուշին ձեր սրտով փորձեիք, հա, նոր Շուշի կերտեիք, ինչ էիք անելու, Շուշիում պետք է նոր լուսավորություն անցկացնեիք, նոր շենքեր կառուցեիք, ով է ձեր ձեռքը բռնում, ես չեմ ասում, որ ամեն ինչի մեղավորը իրենք են, բայց երբ որ իրենք պիտակավորում են, ես ստիպված եմ հակադարձել, շատ է, իսկ Երևանը լուսավոր է, Երևանը ձեր դուրը գալիս է, իմանանք էլի, քանի առիթը կա, ճշտեմ, ոնց որ մեր տներին եք մոտիկանում, Երևանը եթե ձեր դուրը չի գալի, խնդրում եմ ասեք, մեր միջոցներով ինչ ա պետք անենք, որպեսզի մարդ ես վաղը մյուս օրը չկանգնենք լրջագույն խնդրի առաջ։ Տիկին Զարգարյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանի իշխանության եկավ, սիրում եմ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ այդ կարգախոսներով, բայց Ազատության հրապարակում, երբ հանրահավաքի ընթացքում ազնախքին տնորենը նշեց, որ նույն այդ ժամանակահատվածում, երբ նոր եկել Նիկոլ Փաշինյանի իշխանության, ազնախքին տնորենից, այն ժամանակ տնորենից և այն ժամանակվա ոստիկանապետ Վալերի Օսիպյանից պահանջել էր, որպեսզի Իջևանում Արյան գետեր հոսեն։ Վալերի Փաստորեն այստեղ Վալերի Օսիպյանին էլ ոնց որ վկա է, եւ զարմանալիորեն, այո, ազնախքին տնորենը այսօր է այդ մասին խոսում, թե ինչ ես այդ մասին իհարկե արդեն արդարացել եմ, բայց եւս մեկ անգամ նորից վերահաստատում եմ իմ ասածը եւ հարցնում եմ, որտեղ են գտնվում։ Դե մենք չունենք պետություն, հասկանում եք, անիշխանություն է երկրում, մենք կոնկրետ ճգնաժամ ունենք մենք մեր պետության ներսում, դա փաստ է, բայց այնուամենայնիվ, քանի որ այդ մարդիկ դեռ իշխանության ղեկին են, իշխանության ղեկին մոտ կանգնած են եւ ուժային կառույցների ղեկավարները, մեկը մեկից հերոսներ, մեկը մեկից այսպես հաղթանակի դափնիներ, հա, նվաճածներ, ես ուզում եմ ասել, ինչով է զբաղված Արթուր Դավթյանը, ինչով է զբաղված իրենց սիրելի ԱԱԾ-ն, ինչով է զբաղված Մխիթար Գոշ Հատուկ քնչական ծառայության ղեկավար Սասուն Խաչատրյանը, մեր օրյա հերոսով Մխի, խնդրում եմ մի հատ այդտեղ էլի ասեք, որ մեղքի համար է ստացել Մխիթար Գոշ պարգևը, իմանանք, ինձ թվում է մինչև Սասունին հասնելը շատ մարդիկ կային, որ նրանց էր պետք խրախուսել, Սասունին խնդրում եմ լուսավորեք, իմանանք, որ մեղքի համար Սասունին պարգևեցիք Մխիթար Գոշ, անպայման ասեք այդ մասին, Սասուն Խաչատրյանը ինչով է զբաղված, դուխը չի հերիքում, բա ինչի չի գնում այդ հայտարարության հետքերով, այսինքն ինչ է ստացվում, Արթուր Վանեցյանը կոնկրետ կոծկել է հանցագործություն, ու տվյալ դեպքում ես ասել եմ, դեռ հարցը ու մեղքի բաժինն ավելի ծանր, Արթուր Վանեցյանի, որ կոծկել է հանցագործություն, թե Նիկոլ Փաշինյանի, ով դրդել է հանցագործության իր ժամանակի սիրելի գեներալի կոչումներ նվիրած բաժանած բաշխած Արթուր Վանեցյանին, այստեղ հարցը թե նրանցից ով է շատ ավելի մեծ հանցանք թույլ տվել, իսկ Արթուր Վանեցյանին կրկնում եմ, եթե երկրում երբ որ միտինգ է, կարծեմ 5 րոպե առաջ ինչ որ կարող է ցուցակ ունեք, ում պետք է անմիջապես կես ժամ առաջ, հետո շուտ մի օր առաջ տեղափոխել ԱԱԾ-ը, բա ԱԱԾ-ն չի լսում, չի լսվում, մարդը բան է ասում, ձեր հետ է, մարդն ասում է, որ ինձ տվել է նման հրաման, ժամանակը դեռ կտա շատ հարցերի պատասխաններ, սիրելի Իրոնա, բայց ես կարծում եմ, որ հիմա էլ հենց այս պահին էլ ես չգիտեմ ինչով են զբաղված ուժայինները, թող գնան Արթուր Վանեցյանի հայտարարության հետքերով, ասում ենք դավաճաններ կան, համասում եք դավաճաններ կան, պատերազմող երկրում ազատում եք աշխատանքից ձեր երիտասարդու մասին ասել էի, որ ամենասխալ կադրերից մեկն էր, որ նշանակեցին, Արգիշտի Քյարամյանին ազատում եք, հետո 10 տեղից շնորհակալություն եք հայտում, հետո Արգիշտի Քյարամյանը հայտնվում է հանկարծ առաջնագծում, ո՞նց հասկանանք,
Ո՞նց հասկանանք, ո՞նց է այդպես ստացվում։ Ո՞վ է տալու այդ հարցերի պատասխանը։ Եթե դժգոհ, ուրեմն խնդիր կա, չէ՞, որ պատերազմական իրավիճակում դավաճաններ, դավաճանում են, ներսում խմորումներ, ինտրիգներ, հեռացրեցիք Արգիշտի Քարամյանին, լավ արեցիք, իրան ոչ պիտի բերեիք, ոչ էլ հեռացնեիք, բայց որ բերել, բերել էիք, պատերազմի մեջ էինք։ Պատասխանատվություն ո՞վ է կրելու այդ ամեն ինչի համար։ Այդ հարցին խնդրում եմ պատասխանեն։ Այդ հարցին կարծում նաև Արայք Հարությունյանը պետք է պատասխանի։ Արայք Հարությունյանը շատ հարցերի պիտի պատասխանի, Արայք Հարությունյանը նույնպես այստեղ ունի իր պատասխանատվության չափաբաժինը եւ դա նաեւ պիտի գիտակցեն արցախցիները եւ նաեւ ուզում եմ ասել մի բան էլ, թեև ասացի մեր զրույցի սկզբում, որ Արայք Հարությունյանը սա մարդասիրություն խաղացնելու քաղաքակիրթ Երևանու պատերազմ չէր։ Պետք չէր ասել հանեք բնակչությանը, մենք Գյանջային հարվածում ենք։ Այդտենց լավ չէ, Ցոլակյանին խնդրեիք, MCS-ից էլ մեքենաներ տրամադրեիք, հումանիտար օգնություն ուղարկեիք, Գյանջայի բնակչությանը տարհանեիք, հետո ռմբակոծեիք։ Իրենք մեզ չէին զգուշացնում, որ գալու են, այսինքն սա ինչ է նշանակում։ Թույլ չեք տվել կրվեն, թույլ չեք տվել մասնակցեն ու ամենագլխավորը, իր զինկոմներին Նիկոլ Փաշինյանը ճշտել է, իր սիրելի Դավիթ Անհաղթը ճշտել է, թե իր զինկոմները ինչ կերպ են կազմակերպել այդ զորահավաքը։ Ինչու է երրորդ օրը դադարեցվել լրահամարումը։ Ինչու չի լսել Գենշտաբին, Օնիկ Գասպարյանին 4-րդ օրը պատերազմի, երբ որ զեկուցել է։ Իդեպ Գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանի զեկույցը կասկածի տակ դրեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը լրագրողների հետ զրույցում ազգային ժողովում։ Կարծում եմ Արմեն Խաչատրյանը չի էլ հասկացել, թե որքան պատասխանատու հայտարարություն է արել, երբ որ ասում է, որ կասկածի տակ է դնում Գենշտաբի պետի հայտարարությունը, որովհետև դա կոնկրետ զեկույց է, դա բամբաստանքի մակարդակի խոսակցություններ չեն, շրիշակի մակարդակի իջնող, որ Արմեն Խաչատրյանը կարող էր կասկածի տակ դնել, ասենք էլ ում խոսքը կարող էր Արմեն Խաչատրյանը կասկածի տակ դնել, այսինքն Նիկոլ Փաշինյանին չեն զեկուցել, բայց Նիկոլ Փաշինյանը վերցրել եւ ստորագրել էր այդ տխրահարճակ կապիտուլյացիոն ակտը։ Եթե չեն զեկուցել, նշանակում է մենք հնարավոր է ռազմիդաշտում ելքը բոլորովին այն լիներ եւ ռազմիդաշտում մենք փաստորեն հաղթանակներ ունենայինք, հաղթեինք, այլ ոչ թե պարտվեինք, ոչ թե խայտարակ փաստաթուղթ ստորագրեինք, ինչ է ստացվում, որ մեղադրում է կոնկրետ Նիկոլ Փաշինյանի դավաճանության մեջ, այսինքն մենք պարտվել ենք ըստ իր մտքի գոհարների, մենք պարտվել ենք ոչ թե ռազմիդաշտում, այլ փաստորեն պարտվել ենք դիվանագիտական կորպուսում, այսինքն քաղաքական պարտություն է եղել ըստ Արմեն Խաչատրյանի կողմից արված այդ հայտարարության, ես այդպես եմ մտածում, իսկ առհասարակ այդպիսի կասկածներով չէին կարող երկիրը կառավարել եւ առաջ տանել եւ պատերազմում էլ հաղթել։ Շնորհակալ ենք անմիջական բովանդակալից եւ բազմաշերտ զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր ճանաչված լրագրող Կայանե Զարգարյանը։